հաջողություն ավարտվեց եզրափակիչ ելույթի կարեք տեսնում եք Տիկին Մինասյան, պարոն Մկրտչյան։ Համեցեք, պարոն Մկրտչյան։ Արգելի պարոն Խաչատրյան, արգելի պարոն գործընկերներ, կիբեր անվտանգության հարցերը, թվայնացման ռազմավարության գործողությունների կատարումը և ստանդարտների մշակումը, այս հարցերի շուրջ ես չեմ համարձակվի պատասխաններ տալ, քանի որ տեխնիկական նախ համապատասխան գիտելիքներ չունեմ և երկրորդը արդարադատության նախարարությունը չի հանդիսանում ոլորտի պատասխանատուն, ուստի չսխալվելու համար այս հարցերի պատասխանը ես չեմ փորձի ներկայումս տալ, կարծում եմ, որ պատասխանատու մարմինները անպայման ձեր բարձրացած հարցերի վերաբերյալ կտան սպառիչ պատասխաններ։ Ինչ վերաբերում է համակարգի համադրմանը, պարոն Վարդանյան, համակարգը համադրելի է այլ թվային գործիքների հետ, այսօր էլ այն ինտեգրված է արդեն իսկ գործող որոշ համակարգերի հետ երկրում, և այնպեսի կառուցակարգ ունի, որ կարողանալու է հետագայում նույնպես համադրվել, և կոնկրետ քաղաքացիական դատավարության այս թվայնացման գործընթացը քննարկվել է տեղեկատվական համակարգերի կառավարման խորհրդում, այնինչ պարոն Խաչատրյան դուք անվանեցիք թվայնացման խորհուրդ, ու ստացել խորհրդի, արժանացել խորհրդի հավանությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես, կարող եք սպասել ձեր տեղը։ Տիկին Մինասյան, ունեք ավելացնելու բան։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, այժմ անցնում ենք հաջորդ հարցի քննարկմանը։ Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին և